Հայ դահուկորդ Միքայել Միքայելյանի արարքի շուրջ աղմուկը չի դադարում։ Ադրբեջանի զբոսաշրջության պետական գործակալությունը պաշտոնապես դիմել է դահուկային սպորտի և սնոուբորդի միջազգային ֆեդերացիային, դժգոհելով Միքայելյանի քայլից։ Ադրբեջանական լրատվամիջոցներն են հաղորդում։ Խոսքը իտալական մրցաշարում մարզահագուստի վրա Ադրբեջան բառը կպչուն ժապավենով ծածկելու մասին է, որի համար հայ դահուկորդը տուգանվել և խիստ նկատողություն է ստացել։ Դրանից հետո նա բազմիցս շեշտել է, թե իր համար հայրենիքն ու արժանապատվությունն ավելի վեր են և որ ինքն իրեն չէր ների, եթե այդ գրվածքով դուրս գար մեկնարկի։ Հիշեցնեմ, Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը Միքայելյանի արարքի վերաբերյալ պարզաբանում ստանալու համար դիմել է դահուկային սպորտի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարգսյանին։ Սարգսյանը հրապարակել է և ԿԳՄՍ նախարարության հարցումը, և իր պատասխանը, նշելով, որ հայի արժանապատվությունը չունի պարզաբանման կարիք։ Օրեր առաջ կայացած ասուլիսում էլ հայ դահուկորդի քայլի մասին ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանն ասել էր, թե սպորտը պետք է լինի սպորտի մասին, և կարևոր է մարզական հրապարակում մրցման ժամանակ հնարավորինս հետևել արդար, ազնիվ սպորտի բոլոր կանոններին։